Հավատքի բանկի գրքույկը Չարլզ Սպերջեն, օր հուլիսի 18։ Սրա համար ահա ես նրան կհամոզեմ և նրան կտանեմ անապատը և կխոսեմ նրա սրտի հետ։ Ովսե 2-14 խոսք։ Աստծո բարությունը տեսնում է, որ մեղքը մեզ հրապուրում է և որոշում է մեր նկատմամբ գործադրել սիրո առավել զորավոր հրապուրները։ Միթե չենք հիշում այն օրը, երբ մեր հոգիների սիրահարը առաջին անգամ իր սիրո աննկարագրելի հմայքով գրավեց մեզ և հեռացրեց աշխարհի հրապուրանքներից։ Նա նորից ու նորից նույնը կանի, երբ տեսնի, որ մենք վտանգի մեջ ենք չարի ծուղակը ընկնելով։ Նա խոստանում է մեզ առանձնացնել, որովհետև այնտեղ է, որ կարող է լավագույնս մոտենալ մեզ։ Այդ առանձնացած վայրը դրախտ չի լինելու, այլ անապատ, քանի որ այնտեղ ոչինչ չի լինի, որ մեր ուշադրությունը շեղի մեր Աստծուց։ Տառապանքի անապատներում Տիրոջ ներկայությունը մեզ համար դառնում է ամեն ինչ, և նրա ընկերակցությունը մենք գնահատում ենք անհամեմատ ավելի բարձր, քան այն ժամանակ, երբ խաղաղությամբ նստած ենք մեր որդատունքի և թզենու տակ մարդկանց շրջապատում։ Մենությունն ու նեղությունը մարդուն ավելի են մոտեցնում թե ինքն իրեն, թե իր երկնավոր Հորը, քան որևէ այլ միջոց։ Երբ Տերը մեզ այսպես սիրով դեպի իրեն է ձգում և առանձնացնում, այնժամ ընտիր ու թանկագին խոսքեր ունի ասելու մեզ մեր մխիթարության համար։ Ինչպես բնագրում է ասվում, նա խոսում է մեր սրտին։ Երանի այս խոստումը կատարվի մեր սեփական փորձառության մեջ, թող որ սիրով հրապուրված, փորձառություններով առանձնացված և ճշմարտության հոգով մխիթարված, ճանաչենք Տիրոջը և ուրախությամբ երգենք նրա փառքը։